Անի, Աշոտ, Նելի, Վիկա, Մարիա։ Աշոտ ու Ուլանի թոռներն են, եկել են հերոս պապիկի հուշարձանին ծաղիկներ խոնարել։ Թրչեի մատքով դու, ուրի մարն է Աշոտ Ուլյանի անունը կրող Ստեփանակերտի համար երկու կրթօջախի սաներն են։ Արդեն ավանդույթի ուժով բոլոր հիշարժան օրերին այցի են գալիս հերոսի հուշարձանին։ Աշոտ Ուլյանի զոհվելու 29-րդ տարելիցի արդիվ Ստեփանակերտի սրտում նրա անունը կրող պուրակում հավաքվել են հարազատները, զինակիցները, կուսակցական ընկերները։ Ամեն տարվա պես ծաղիկների բլուրն է բարձրանում Ստեփանակերտի առաջին վաշտի հրամանատար Արցախի հերոս Բեկորի հուշարձանի դիմաց։ Ինքը իրավիճակից ելնելով գտնում էր ճիշտ եւ հրաման ճիշտ էր տալիս, տարբերությունը մնացած հրամանատարներից, հենց ինքը դրանով էր տարբերում։ Եվ մի անգամ, որպես ավագ ընկեր իրան ասոցիացիա լսի, այդպես չեն անում, էլի ժամանակակից պատերազմը այդ չպահանջում, դու պիտի հրամանատարական կետում լինես եւ կազմակերպես գործողությունը, ռազմական գործողությունը։ Ինքը ասում է, դու որպես ավագ ընկեր ես ասում, որպես դաշնակցական, թե որպես ընկեր, հենց ասի որպես ընկեր։ Իսկ ինչ է, ուզում ես գլուխ պահեմ, չեմ կարող, որովհետև ինձ զինվորները այդպես են սովոր։ Հրամանատարը պետք է առջևից գնա, զինվորներին հետևից տանի։ Աշոտ Ուլյանը ծնվել է 1959 թվականի հոկտեմբերի 6-ին Բաքվում։ Երիտասարդ տարիներին աշխատել է որպես դերձակ, շինարար, ավտովարորդ և փականագործ։ Բեկոր անունը ստացել էր դեռևս նախապատերազմյան շրջանում, երբ 5 հոգով Շահումյանից Ստեփանակերտ զենք էին տեղափոխում։ 5 տղաներից 4-ի անունը Աշոտ էր, որոշում են բոլորին մականուն տալ։ Աշոտին, որն արդեն հասցրել էր ինքնաշեն զենքերը փորձարկելիս մի քանի անգամ վնասվել, անվանեցին Բեկոր։ Անդամակցել է հայ հեղափոխական դաշնակցությանը։ Նա իսկական հայրենասեր էր, ում սխրագործությունները դեռ երկար կհիշեն սերունդները։ Աշոտ Ուլյանը որպես անհատ, որպես լեգենդար հերոս միշտ մեր սրտերում, հանձինս ծառայության ընթացքում մենք իրաց սխրագործությունները բացատրել եք մեր ծառայողներին և ունեցել է այնպիսի ոգին, որի ոգին մինչ այսօր անմար է մեր բոլորի սրտերում։ Աշոտ Ուլյանի սխրագործություններն է նաև մեզ հնարավորություն տվել 44-օրյա պատերազմի ընթացքում պայքարել հակառակորդի դեմ։ Նման կերպարներ պետք են մեր ազգին, և ես համոզված եմ, որ իր հիշատակը վառ է մնալու, և մենք բոլորս պարտավոր ենք պահելու նման մարդկանց հիշատակը։ Բեկորը մասնակցել է Ստեփանակերտում, Շուշիում, Ասկերանում, Հադրութում և այլ շրջաններում մղված մարտերին։ Նրա հրամանատարությամբ բազմաթիվ բնակավայրեր են ազատագրվել։ 1992 թվականի օգոստոսի 24-ին Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղի ազատագրման համար մղված մարտը վերջինը եղավ Բեկորի համար։ Մահից 3 տասնամյակ անց էլ նա օրինակ և ոգեշնչման աղբյուր է մնում սերունդների համար։ Եթե զինվորից սկսած միջև նախարարը բոլորանվեր իրենց գործն անեն, ապա մեր բոլոր ձեռնարկումները կպսակվեն հաղթանակով, ասում էր լեգենդար հերոսը։ Եվ չկար մեկը հայտեր աշխարհին, որ մի ազգ է խեղդվում իր իսկարյան մեջ, նրանք ընկան անխոնջ և ոչ ոք չցնցվեց, նրանք չտեսան աչքերը մահի, զոհվեցին որպես սավառնող թռչուն։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։